աչքերս բացել ու քեզ եմ տեսել։ Ու թե խոսել եմ, քեզ հետ եմ խոսել։ Ես քեզ երազել և մայր եմ կոչել։ Քեզ պարգևել է աշխարհն ինձ համար։ Դու ինձ խնամել, փոքրուց մեծացրել, դժվարությամբ, լացով, սիրով, կյանքի գնով։ Եղել է այնպես, որ մենք վիճել ենք, հաճախ ենք վիճել։ Դու ինձ ներել ես, ամուր գրկել ես, բայց քեզ սիրել եմ, սիրում եմ ու սիրելու եմ, իմ թանկ, իմ բարի, իմ ուժեղ մայրիկ։ Բայց մենք վիճել ենք, հաճախ ենք վիճել, ու մինչև հիմա, հենց այսօր նորից վիճեցինք։ Եվ ես մոտեցա քեզ հետ, խոսեցի ու ջերմ գրկեցի, ու գիտեմ նորից էլի կվիճենք, ես կգամ կրկին խոսելու քեզ հետ։ Դու էլ թե կուզև մի քիչ նեղացած, կպատասխանես, կսիրես դու ինձ, կներես այնպես, ինչպես ներել ես, ու հիմա ևս մեկ անգամ, թե կուզև հազար, կկրկնեմ, կասեմ, որ սիրում եմ քեզ, կարոտում անչափ, իմ արև մայրիկ։ Իրինա Հովանիսյան։